Bine, pare lui a hip-hop, breakdance. Իմ սոլո պարը լինելու է, այն պարը, որը երբեք չեմ պարել ու չկան էլեմենտներ մեր պարած պարերից. Pare pe Madrela Garic Alexaniana, e vocnela mea, Narek Zahrabiana și Narek Alțenier cu sine. Բավականին լարված են իրենք սոլոից, որտեղ վրա լինելու են մենակ, իրանց հույսը իրանց վրա է. Այդքան էլ հեշտ չի էլ իմ համար, բայց ամեն ինչ անում եմ, որ սովորեմ, որտեղ հաջողակով եմ ես պարապարում. Եթե հաղթեմ, արժանի լինի հաղթանակս, եթե պարտվեմ, նորից լինի արժանի պարտությունս, լավ պարեմ, նոր պարտվեմ. Բենո, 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 բենո և սիրուն աղջիկներ, բենո, աղջիկներ խնդրում եմ չգնալ, եկեք ինձ մոտ, եկեք, եկեք, մի գնացեք, խնդրում եկեք, եկեք այս կողմը, բենո արի այստեղ, բաղջիկներ չենք ծափարում, օգնեցին, անշարժ էին, բայց օգնեցին իհարկե. Չէ, հա, դե լսենք. Սերգի, արի այս անգամ քեզ այն սկսենք. Սա բենապարչ էր, բենեֆիս էր. Ահա, այսինքն դրել էիք աղջիկները իրանց համար, ուղղակի պարում էիք, բան տենց, նուպ տենց առանձնապես բարդ պարչ էր, որի համաձայնվի, մի սպասում ենք, որ Նու թեքուս մի փոքր ավելի բարդ ինչ-որ էլեմենտներ կսովորես, դրա հնարավորությունը տալիս էր, չէ, բայց չէ, ուղղակի լես հավեսով պարեցիր, ես շատ դուրս է կավ, օքե։ Հավեսով ձան, Վարդուի ջան, մի հատ հավեսով մի բան ասա, էլ մեր դենը։ Չէ, սա եվս մի տեսակ է գեղեցիկ պարի, այն ինչ-որ դրսում է տեղի ունենում, նա էլ ներսում, մի խում բաղջիկներ և բենոն, հումորային թեթև գեղեցիկ կատարում էր, դու ապացուցեցիր, որ նախագծում նաև ես տեսակն է հետաքրքիր, ես ուղղակի հաճապարում եմ քեզ հետաքրքիր տեսակի համար, մենք էլ ենք ծափարում և լսում ենք, Գևոր, խնդրեմ։ Գեղեցիկ մտահղացում էր, գեղեցիկ դեմադրություն էր, ուղղակի
ինչ խնդիր որ դրված էր քո արծը դու լիովին կատարեցիր ըստ իս ուղակի ֆինալային պարճեր ահա Պարոն Կարապետյան լսում ենք ինչպես միշտ բենոն եւ աղջիկները ուրիշներին բենոյան ապրես ստեղ իսկապես ստեղ երևում հա թե դու ինչ ես սովորել այս ամիսների ընթացքում համարի իսկապես շատ բարդ չէր բայց կարևոր էր որ դու մարսել էիր այդ համարը եւ չէր մտածում ինչ պիտի անեմ ինչից հետո էլ քեֆ էիր անում դու իսկապես բարեցիր դու տես հա իսկապես դու տես կարող ա բարեիր մի հատ գիշերային ակումբում ինչ որ միտեղ որ երբ որ մարդ իսկապես էիր համար բար քեֆ անում այդ քու բարացի մեջ այդ կար եւ դա ինձ շատ դուր եկավ կարևոր որ դու մարսել էիր եւ առանց մտածելու ես պատկերացեմ դու ինչքան ջանք ես գործադրել այս ամենը յուրացնելու իմ ասածի նման էլ մարսելու այս ամենի չի ապրես բրավո բենո դե պալենես Քիթիս տղայի մասն է, չէ՞, չէ՞, ֆլիրտ է իրանում։ Հա, բայց բեն դու կյանքով ֆլիրտանող չես ինձ թվում, դու տենց Քիթիս բանը չես սիրում, հա՞։ Պարը նրա մասին էր, որ հա, այդ տղան ֆլիրտ էր անում աղջիկների հետ, այսինքն մանիկենների հետ։ Հա, հակնվեց, օգտագործեց որպես մանիկեն, վերջում ինքն էլ դարձավ մանիկեն։ Ինքը դարձավ մանիկեն։ Շատ հակիրճ էլ այդ արքիրա, օրինակ, շատ հակիրճ, բենոյն իսկապես բոլորը շատ սիրում են, հատկապես աղջիկները։ Հարց ինչ գրավականը բենոյ քո կարծիքով առաջնահերթ կասեմ համեստությունը ահա երևի այդքան բայց սիրուն չի հա հեչ հա իա мне кажется вежливость вежливость во ой անկեղծությունը անկեղծությունը այս ամենը բենոյի մասին է ճանապարհում ենք բենո ապրես Բենապրես Ինչու պիտի հերոստադիտողը քվյարկի քեզ Որովհետև հերոստադիտողի շնորհիվել եմ հասել ֆինալ ու երևի թե գործը պետք է ավարտել դրա համար պետք է քվյարկել Շատ լավ հարգելի ժյուրի հիմա ուզում ենք որ դուք գնահատեք այս կատարումը Խնդրեմ Գևորգ Ինը Վարդուհի 10 Սերգեյ 9 Գագիկ 9 Մերսի Հարգելի հերոստադիտող, հիշեք, որ ամեն ինչ ձեր ձեռքերում է։ Բեն և Դիանա զույգի հերթական համարն է 02